Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող 21 TV եթերում իր աշխատանքն է սկսում Գարնանային իհարկե եթերաշրջանում իր օրվա աշխատանքային աշխատանքն է նորից սկսում օրը բարին ես կրկին մենակ եմ անտեր առանց Անահիտի այս պահին առաջարկում եմ տեսահոլովակ արթնացեք գեղեցիկ տեսահոլովակ որից հետո կվերադառնանք ու լավ հյուրեր ենք ունենալու չփոխեք հեռուստալիքը գնացինք Դե ինչ վերադարձանք, արթնացանք, իհարկե եւս արթնանալու համար, եթե չեք արթնացել, եւս մեկ տեսահոլովակ այս պահին, որից էլ նաեւ պարզ կլինի, թե ովքեր են մեր հյուրերը։ Գնացինք երաժշտություն։ 21 TV եթերում իր աշխատանքը շարունակում է օրը բարին եւ ամուսնացեք, բայց ոչ արհեստական բանականության հետ։ Սա շատ կարևոր ժամանակի մեսիջ է եւ այս պահին կարծում եմ կռահեցիք թե մեզ մոտ ինչպիսի հյուրեր են լինելու եւ հյուրերն են Հայություն նախագծի մենեջեր Արա Ղազարյանը բարի առավոտ Հայություն նախագծի մենակատար Ռաֆայել Մխիթարյանը բարի առավոտ Ռաֆայել ջան հարվածային գործիքներ Մանվել Մանուչարյանը բարի առավոտ մենք այսօր ունենալու ենք արդեն ունեցանք իհարկե տեսահոլովակի պրեմիերա ոչ միայն պրեմիերա այլ նաև տեսահոլովակների հա շարք կարծես թե եւ այս կապակցությամբ էլ հյուրընկալել ենք մեր ընկերներին Ինչպես է սկսում Հայության առավոտը Գարնանային տրամադրությամբ այս շրջանում աշխատանքային մեր մոտ խիտ է գրաֆիկը Ինչպես տեսնում եք փորձում ենք մեր ժողովրդին ուրախացնել նոր պրեմիերաներով նոր ծրագրերով եւ արժեվում շատ բաներ դեր սպասում են Գարնանային քանի որ գարունը մի քիչ էներգետիկ ռեսուրսով շատ է մարդու համար պայթյուններ չի լինում երեխեք խմբում Ընդհանրապես Խաղաղ եք իրար հետ շատ մենք հնասազրծում ենք Դե ընտանիքում կռիվներ լինում, դե լավ, մի չափ Մեր ընտանիքում չեն լինում կռիվ Երբեմն ասում են նաև վեճի արդյունքում ճշմարտությունն է բացահայտվում, չէ՞։ Մենք չենք վիճում ընդհանրապես իրար հետ, շատ խաղաղ ենք համերաշխ։ Դուք խաղաղ եք ինչպես մեր լեռները։ Այո։ Շատ կարևոր է դա։ Խոսենք տեսահոլովակների շարքից, հա, շատ հետաքրքիր ինդիվիդուալ մի այսպես շարան է կարելի ասել երաշտական տեսանյութով, վիդեո եւ բոլոր առումներով, հա, ինչպես առաջացավ գաղափարը եւ ինչ է սա նշանակում։ Գաղափարը դեռ կար պրոյեկտի սկսելուց, հայության պրոյեկտի սկսելուց, ինչպես մենք խոստացել ենք մեր հեռուստադիտողին եւ հանդիսատեսին, որ հրապարակելու ենք եւ ստեղծելու ենք շատ մեծ քանակությամբ կոնտենտ, որը Հայաստանում շատ քիչ է լինում։ Ու միանգամից մի տեսահոլովակի մեջ պատկերացնում եք 3 տեսահոլովակ, 4 տեսահոլովակ, բայց մինչ այդ մենք տարվա սկզբից արդեն 6 տեսահոլովակ ենք հրապարակել։ Տարվա սկզբին մենք հրապարակեցինք մեր «Պարում ենք հայկական» տեսահոլովակը Պոպուրին, դրանից հետո մեծ էկրան բարձրացավ Full House Վայրեջք գեղարվեստական ֆիլմը, որի սաունդթրեքը նույնպես կատարեց Հայություն խումբը, եւ իհարկե մեր Գարնանային GBT musical-ը, որը իր մեջ ներառում է 4 տեսահոլովակ, դա Բերեն Պոպուրինա, իսկ ես բնական եմ, հայկական GBT եւ իհարկե նոր Սարի Լալան, որը վստահ եմ բոլորին շատ լավ Գարնանային տրամադրություն է պարգևում։ Հայություն նախագիծը ստեղծվել է մի շատ կարևոր իհարկե սիմվոլով, որ իհարկե մինչ այն նախագծերի շարունակությունն է, որի մասին մենք անդրադարձել ենք, հա։ Այս տեսահոլովակների, հա, շարանը, որը որ կա, չկա մտահոգություն, որ այսօր մարդիկ սիրում են դիտել կարճ նյութեր, ավելի կարճ, հա, այսպես ազդակներ, հա, սա բոլորը չեն նայի կամ միգուցե առանձնացնենք եւ առանձին անենք, ինչու այս շարանների տեսքով է։ Իմ կարծիքով ոչ, որովհետեւ եթե դու մարդուն փոխանցում ես լավ տրամադրություն, մարդը միշտ ցանկություն ունի շատ երկար վայելելու այդ լայվ տրամադրությունը։ Լայվ տրամադրությունը հասկանալի է, բայց տեսահոլովակի տեսքով դիտելու Դե թվերը ցույց են տալիս, որ մարդկանց դա չի օգնեցնում։ Ֆիդբեքերը ինչպիսին են։ Ֆիդբեքերը միայն դրական են, մարդիկ պահանջում են ել ավելին եւ չակերտները չբացեն, բայց դեռ կան շատ անակնկալներ, որը մոտ արժեվում մենք ցուցադրենք մեր հեռուստադիտողին եւ դուք բոլորդ ականատես կլինեք։ Այդ նաև տեսանք անդրադարձ է կատարվել շատ հետաքրքիր կերպարային լուծումներին։ Ուզում եմ տղաների հետ խոսել դրա մասին, ինձ համար նաև մի փոքր ուրախալի էր նաև ուսանողից տեսնել այդ կերպարում։ Ինչպես եք վերաբերվում այդ կերպարային լուծումներին, երբ որ տրվում է իհարկե բնականաբար դա ստեղծագործական թիմի կողմից է որոշվում եւ հետաքրքիր է դա ձեզ համար ընդունելի թե այդպես ինչ որ հումորային։ Հա, երեքը մեկում ինձ թվում է։ Ահա։ Մեր համար էլ է զվարճալի, նոր փորձառություն է։ Հետաքրքիր է էլի վերջը այդ ամեն ինչը մեզ էլ։ Մենք մեր բոլոր կերպարները շատ ենք սիրում։ Այո։ Որը որ մեզ առաջարկում են։
Մանվել քոլեջում ինչպիսին է կերպարիդ ֆիդբեքը։ Շատ լավ, այո։ Ես առաջին անգամ եմ տեսել դրա համար։ Այո, նորմալ ռեակցիաներ են լավ, դրական պարոն Կիրակոսյան։ Հասցնում ես քոլեջում եւ դասերը եւ փորձերը։ Հա, ասում եմ։ Ոնց են քո նկատմամբ քոլեջում բարեհամբույր են, թողում են որ բացակայես։ Իհարկե, բարեհամբույր, ծերպես ելիտնորենի հովանում երկու, այսպես ասած։ Ես երբեք ես թույլ չեմ տալիս բացակայել, բայց դասերից ոչինչ։ Հիմա ռեկայ։ Սիրելի հեռուստադիտող ինքը երբևիցե ինձ չի հարցրել, որ բացակայի դասերից Դրա ասեմ։ համար այսօր ասել են որ տեսնեք որ եթե բացակայում որ որտեղ է։ Տեսնես հետո բա թույլ տալիս, հա, որ բացակայում է դասերից։ Դիտենք առաջարկում եմ հաջորդ տեսահոլովակը, հա, այս պահին շարունակությունը, հա, այն Գառնանայինի շարունակությունը, այնտեղ որ ասում է արհեստական բանականության հետ պետք չէ ամուսնանալ, հա, գնացինք առաջ եւ դիտենք հաջորդ տեսահոլովակը ինչ է սպասվում հաջորդում։ Բոլոր բնականների մասին է հաջորդ տեսահոլովակը, կարող եք դիտել։ Ամեն ինչի բնականն է։ Այո, ամեն ինչ բնականն է սիրում։ Այս պահին մեզ մոտ պրեմիերա, իհարկե գնացինք հաջորդ տեսահոլովակը դիտելու Գառնանային։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտող, դիտեցինք եւս մի տեսահոլովակ, որը տեսահոլովակների իհարկե շարք է, շարունակություն է, մեզ մոտ հայություն պրոջեկտն է այս պահին հյուր եւ ունենք հետաքրքիր անակնկալներ, կշարունակենք բացահայտել այն ինչ սպասվում է։ Ինչ է սպասվում դիմացը հայություն պրոջեկտին, ինչպիսի համերգներ, շրջագայություններ ունենք պլանավորված։ Ուզում եմ ասեմ, որ մենք արդեն մարտի 6-7-ից սկսվեցինք մեր առաջին համերգային ծրագրերը լեփ լեցուն դալիչներով ունեցանք 3 մեծ համերգ Վանաձորում, Գյումրիում եւ Երևանում, արխիվում արդեն սկսում է նոր համերգներ, նոր շրջագայություններ պլանավորվում են եւ իհարկե նոր երգեր եւ տեսահոլովակներ։ Ռաֆայել որպես սոլիստ այ քեզ հարց ունեմ։ Այո։ Ծանր է աշխատանքային գրաֆիկը։ Աշխատանքային գրաֆիկը ծանր է, բայց արդեն սովորել ենք։ Ձայնային խնդիրները Չունեմ։ չունես։ Ինչն է քեզ օրինակ ասենք ամենածանր են վիճակը որ կարող ես ստեղծել որ բեմ դուրս չգաս, հա, այդ պրավալանես խումբը։ Չեմ կարող հիմա պատասխանել դարձնել, որովհետև ինձ թվում է չկա այդպես բան։ Չկա տենց բան։ Ինչ էլ լինի, ես մեկը բարձրանալու եմ։ Մարտական ես տրամադրված։ Իմ գործը անելու եմ մինչև վերջ։ Այ ինչպիսի ստեղծագործություն կա որ կուզենաս երգես, բայց դեռևս չեք երգել։ Կա այդպիսի գործերից։ Այո։ Մեր գործերից։ Կարող եմ ես նոր գործերից ինչ-որ մի բան կատարել։ Օրինակ Գառնանային ինչ-որ մի փոքրիկ բան։ Հանում քո մի ժպիտի կմտնեմ ChatGPT, այդ անտերը լավ գիտի, մենք ամուսնանանք պիտի, աշխարհում արհեստական բանականություններ կան, բայց մեր սերը իրական է ու շատ հայկական։ Իրական սեր ու հայկական ամենակարևորը արհեստական բանականության հետ ինքը կապ չունի, ինչպես շեշտեցինք։ Այ բացի համերգներից նաև ինչպիսի տեսահոլովակներ եւ երգեր են սպասվում, որը որ արժևում է պլանավորած հենց առաջինն է։ Նոր կերպարներ, հա։ Այո, մեր մոտ միշտ նոր կերպարներ կան, չեմ ուզի շատ ճակերտներ բացեմ, ուզում եմ անակնկալ լինի, շուտով ամեն ինչ պատրաստ կլինի եւ դուք տեսնեք հենց հիմա արդեն մեր մոտ post production-ի փուլում է, այնպես որ սպասեք նորությունների։ Քանի որ համարվում եք ամենառեյտինգային եւ ամենալավագույն խմբերից մեկը, ձեզ մաղթում եմ հաջողություն եւ ես եւս հետեւում եմ ձեր ստեղծագործական գործունեությանը։ Վստահ եմ, որ այդպես էլ լինելու է դեռևս դիմացի 20 տարին մնալու եք այդպես։ Ունեք հրաշալի ստեղծագործական թիմ, որ ամեն ինչ անում է, որպեսզի եւ ժամանակակիցը, ինչու՞ չէ նաեւ այն ժամանակների մեր երաժշտությունը, որը որ ունեցել է որոշակի դատարներ միքսել, բերել, ստեղծել նոր կերպարներ, նոր երաժշտական մոտիվներ ու ներկայացնել հանրությանը, ինչու՞ չէ նաեւ ուրախացնել լավ տրամադրություն տալ։ Մաղթում եմ ձեզ հաջողություն ստեղծագործական գործունեության մեջ եւ վստահ եմ, որ սա դեռ շարունակական է լինելու եւ մեր հանրույթը սիրելու է ձեզ շատ երկար, սպասելու է եւ իհարկե ուրախանալու է ձեր երաժշտության ներքո։ Ձեզ լավ օր եմ մաղթում։ Մենք էլ ենք շնորհակալ մեզ հյուրընկալելու համար, ձեզ մաղթում ենք բարի եթերներ եւ լավ բարի առավոտներ։ Ձեզ էլ շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Մենք ենք շնորհակալ։ Մանվել էլ չբացակայես։ Ոչ, պարոն։ Այլապես հեռացնելու։ Խոստանում եմ։ Գնացինք եւս մեկ տեսահոլովակ դիտելու ու ամփոփենք այսօրվա եթերը, սիրելի հեռուստադիտող,
Մնացեք բարյավ, լսեք լավ երաժշտություն, տրամադրություն, ստեղծեք, որպեսզի մյուսներին էլ վարակեք լավ տրամադրությամբ, հեռանա գորշը, վատը, տխուրը եւ թակավորի ուրախությունը յուրաքանչյուրի սրտերում։ Լավ օր բոլորիս։ Գնացինք։